պատգամավորների մակարդակով, Նիկոլ Փաշինյանի մակարդակով դաշտ են նետվում հակաարցախյան տարբեր թեզեր, եւ բնականաբար հասարակ ժողովուրդը վատ է զգում իր վրա զգալով այդ զոհին մեղադրելու քաղաքականությունը, այսինքն փոխանակ գոնե ամեն ինչ արվեր, որ մեր բռնի տեղահանված հայրենակիցները այստեղ իրենց ավելի ապահով զգային եւ հոգեբանական առումով, եւ սոցիալական առումով, տեսնում ենք, թե ինչպես են իշխանությունների կողմից ատելության քարոզ արվում, տեսնում ենք, թե ինչպես են, չեմ կարող ասել միտումնավոր, թե ոչ միտումնավոր, իմ տպավորությունն այնպես է, որ միտումնավոր, այնպիսի ծրագրեր մշակում, որ արցախցիները չկարողանան ոչ մի կերպ օգտվել այդ ծրագրերից եւ ստիպված լինեն այժմ էլ իրենց երեխաներին պահելու համար արտագաղթել, թողնել, հեռանալ մայր հայրենիքից։ Նայեք, Նարէ, ես ուզում եմ այս համատեքստում անդրադառնանք այսօր հատկապես գեներացվող այն ատելությանը, որ կա համացանցային։